լքեք ինձ, երբ ես վիրավոր եմ, մի լքեք ինձ իմ խոցերի պատճառով։ Իմ յուրայինները տկարացրեցին ինձ, մի լքեք ինձ նրանց տված հարվածների պատճառով, մի լքեք իմ տունը, հայ առաքելական եկեղեցին, մարդկային տկարությունների պատճառով։ Ինձ մի լքիր լուսավորչի զավակ, նրա կանթեղը ես եմ լցրել յուղով և վառել հայոց ազգի համար։ Մի փչեք կանթեղի լույսի վրա, մի մարեք այն, որովհետև անմար է։ Մի մոռացեք իմ ձեզ այցելության ժամանակը և ձեր առաջին սերը մի ուրացեք։ Ուր են ձեր յուղն ու բալասանն իմ վիրավոր մարմնի համար, ուր են ձեր աղոթքներն ու արցունքները բժշկությանս համար, ուր են հավատքի վահանները չարիք կրակոտ նետերի դեմ։ Պաշտպանեք իմ տունը, հսկում արեք զոհողությամբ, պահքով, աղոթքով, ուր են ձեր վիրակապերն իմ վերքերի համար, աղոթեցեք իմ տան սպասավորների համար, օրհնեցեք նրանց, բարին խոսեցեք նրանց համար, թող նորոգվի իմ տունը, և նրա լույսը բոցավառվի, ջնջրա, կանչի, վերադարձի ճամփան ցույց տա։ Թող նորոգվեն իմ տան հովիվներն ու գնան մոլորված գառների հետևից, և նրանց ուսերի վրա դրած հետ բերեն։ Վերադարձեք, վերադարձրեք, շրջեք ձեր գլուխներն այնտեղ, որտեղից ես կանչում եմ։ Վերադարձիր լուսավորչի զավակ, լուսավորչի, ում անձամբ եմ ծնել ձեզ համար։ Երկնային Երուսաղեմի զանգակատան զանգից եռայոց պարաններ եմ իջեցնելու և կապելու իմ տան զանգակատների զանգերից։ Երկնային քահանայապետը կխփի զանգը, և բոլորը նրա ձայնը կլսեն։ Իմ հայեցի հարսի խոցերն ինձ վրա են, նրա ցավերն իմ սիրտն են մաշում։ Վեր ելեք իմ երկունքի զավակներ, յուղի բալասան բերեք իմ սրտի սիրելիի համար։ Իմ տուն բերեք խունկը և լարեցեք նվագարանները ձեր սրտերի մեջ։ Երգեցեք բժշկության երգեր, լվացեք նրա ոտքերը, սեր կաթեցրեք նրա ականջին։ Ասացեք, որ նա լքված չէ, և հավատարիմները նրա կողքին են։ Արիացրեք նրան թևավոր խոսքերով, մեղր ու կաթ կաթեցրեք նրա լեզվին, նրա սերն ինձ վրա է, նրա երգը իմ ականջին, նրա շունչը իմ շնչին։ Նա հինավուրց ծառ է, դարավոր են նրա արմատները, նրա փարթամությունն իր ճյուղերի մեջ է և տերևները բողբոջների մեջ, նրա պտուղները ծաղիկների մեջ են, և ծաղիկները բուրմունքով են ներծծված։ Նրա պտուղները քաղցր են իմ քիմքին, ամենքն էլ սիրո պտուղներ իրենց սիրելիի համար։ Նրա քաղցրությունն ինձ վրա է, և նրա համբույրը հավատարմություն է։ Նրա պտուղների մեջ սերմեր կան, նվիրական սերմեր բոլոր օրերի համար։ Նրա սերմերն ալ կարմիր հատիկներ են, իմ արյունով ներկված։ Ձմեռն անցնում է և գարունը մոտ է։ Մի նայեք, որ նա մերկ է և ճյուղեր նետված են։ Նրա հագուստն իր մեջ է, և նրա մերկությունն ինձ վրա է։ Ով իմ երկունքի զավակներ, բարին ասացեք նրա համար, արթնության երգ երգեցեք։ Գարունը մոտ է, իմ ձայնը նրա ականջին է, և ես եմ նրան արթնացնողը։ Վեր ելիր հայեցի հարս, իմ հոգին քեզ վրա է հասել, և քո դրոշն ինձ վրա է։ Թագավորը կմտնի իր պալատը, և թագուհին աջ կողմում կլինի։ Փեսան կելնի հարսին ընդառաջ իր մոր սրտի ուրախության օրը։ Որդին փեսայանալիս պիտի ցնծա նրա մայրը, երբ հարսն իր որդու գրկում տեսնի։ Զարթնի՛ր Հայաստան աշխարհ, քո թագավորը քո մեջ է։ Ամեն։ Արդիվ տոնին Սրբույն Գրիգորի լուսավորչին մերո, սոսկալի չարչարանացն և մտանելույն ի վիրապն։